Դինչ մենք սկսում ենք արդեն մեր հավեսբանը եւ եթե դուք զարմանում եք այս գնդելիկների վրա, ասեմ որ կարող եք զարմանալ այս մի գնդելիկի վրա, որտեւ ես նրա հետ խաղալու եմ հետաքրքիր խաղ։ Արմուշը եւ Արամը փորձելու են մեզ պանտամիմայի օգնությամբ բացատրել թե ինչերը գրված այստեղ այս խաղակարտերի վրա։ Իսկ ես ու Ռոբերտը պետք է գուշակենք։ Ես խաղում եմ Արմուշի հետ, դուք համապատասխանաբար երկու թմբլոյով։ Սիրով։ Արամ ջան։ Ռոբերտ։ Սկսում ենք մենք։ Իհարկե։ Սկսեցինք։ Հա, յոթ։ Յոթ։ Թզուկները։ Բութ։ Չորս, դու թվեր ես ցույց տալիս, մաթեմատիկա։ Յոթ, թզուկ, մեկ։ Մատ, թողկրվել։ Հա, շապատվա օր է։ Յոթ, ճկույտ, կիրակի։ Երկու շապտի։ Ոնցքի շապատ, շապատ, ուրպատ։ Ինչ է։ Հա շապատորիա։ Էդի ուշ արեցի։ Ես գիտեմ փորա շապատ։ Մի քիչ երկար ժամանակ ծամադրես միջև հասկանաս շապատվա օրերը, բայց լավ է։ Շապատից հետո այդ բանը դեռ շատ շատ մոտ էիք, մոտ էիք։ Լավ, օքեյ։ Օրիակը ցույց չտվեցիր։ Արման ջան, քո հերթնա։ Պատրաստ ես։ Այո։ Գնացինք։ Ահա։ Փող ես տալիս։ Ժամանակը։ Ծածախկա վաճար, մարտի 8։ Մարտի 8, մարտի 8։ Մարտի 8։ Մարտի 8։ Շատ կա բաց եք։ Հեշտա։ Անցկացեցիք։ Անգնաց։ Շերոս ու ասեմ։ Դից ի՞նչ։ Բայց քո մտածածը չասես։ Ի՞նչ։ Ապրես ի՞նչ։ Հա։ Ավ ջուտ։ Չէ, ձեն անեց, ես ասեցի։ Ավ ջուտ։ Չի անել, ջուտ։ Ա Պետրա, Պետուր։ Պետրահան։ Պետր, Պետրավոր։ Ապա մստաղած։ Սատկաթավ, սատկա ջուտ։ Հիդրացավ։ Ա Հիդրացավ։ Գնաց։ Օքեյ, գնաց։ Մարտի 8։ Հա։ Աշխատավարձ։ Ամսական աշխատավարձ, գրպան։ Գրպան, արցակուրդ, արցակուրդ, արցակուրդ։ Yes! Այո։ Այս ինչ։ Արամ, մի հատ հավաքիք ես, ամերիկացին ու Դավթաշենցին գնում են։ Հեսա նայ կենտրոնն ու աչապնյակը ինչ են անում։ Արած ջան։ Մի րոպե։ Էդ դժվար է։ Հա։ Էլի նույն ձևի արի ացի ստե։ Ինչ են անում։ Ցույց տուր։ Դա ուսուցիչ։ Թիթիզ ուսուցիչ։ Թիթիզ ուսուցիչ։ Թիթիզ ուսուցուհի։ Ա գլամուր, գլամուր ուսուցուհի։ Բայց հաչած ակնա։ Ապա ես սուն չասեցի։ Այո, արջի, դավանցն է։ Հաչած, հավիցեն հանեց, հաչած։ Մենք երկու հատ ձեն հանելու իրավունք ունենք։ Երկու դաղալ ունենք։ Իրանք երկու ձու ունեն։ Երկու դաղ։ Գնացի։ Ուսապարկ, քայլում ենք։ Խանութ գրում ես։ Պլակատ, մեծ բաներ։ Ուսուցիչ գրատախտակ։ Դպրոց, դպրոց պահակ։ Պահակ։ Yes, բայց ի՞նչ պահակ։ Պահակ, դպրոցի պահակ։ Ուժեղեն։ Այդպես։ Տեսար դպրոցի պահակի դեմքը տեսար։ Միապել էլի։ Լեգենդ է եկելա։ Բայց այդ սերը ի՞նչ է սերը։ Բախկուհի։ Չէ ուժեղեն։ Դու։ Բայց մասկի շոու։ Բայց ի՞նչ չի դիժ։ Ես բարևում ես, խոսում ես, շփում։ Բան, այդ երկխոսություն։
Չէ։ Հարցազրույց, հաղորդավար։ Դու ա երկիչ, Արամ։ Բամբասկոտ։ Հարթակմանիչ։ Է, անհնար է։ Ես մի վարքան։ Նայ, նայիս լավա բացատրում, ես գուշակում եմ, ասա։ Նայ։ Բարո՞ չի գուշակ ես։ Չի գուշակելու եմ։ Թարգմանիչ։ Սովորի։ Չէ, բայց շատ բարդ էր, իրոք շատ բարդ էր թարգմանիչը։ Դե բարդ էր, թուլ եք դուք։ Շատ հեշտա։ Լուրջ։ Եվ գարջա, դու բանես։ Ես հիմա լարվեցի։ Պատրաստ, գնացինք։ Սաունա։ Ո՞նց են գուշակում։ Այո, ախ, իմ ընկերն ա եկել։ Այո։ Բայց Արմուր ջան, շնորհակալություն։ Անթադ փորձում եմ ասել շնորհակալություն, որ մեր հյուրն էր, բայց ընտանիքի անդամները հյուր չեն լինում։ Ես քեզ խնդրում եմ, դու հաճախ մեզ այսպիսի անակնկալներ արա, շատ քեզ կարոտել ենք եւ շատ ընտանեկան տենց հարցեր կա, որ ես կտամ հաղորդումից հետո, շատ եմ ուզում։ Okay, ես էլ եմ շատ շնորհակալ ու ես միշտ ինձ էլի եմ ասում, իմ երկրորդ ընտանիքի կարոտն եմ, միշտ այստեղ բերում ինձ։ Ես դες կարոտել եի։ Եվ Եվ մեկ էլ քանի որ մեր հաղորդման ավանդույթներից է մեր հյուրերին նվիրել գինի, այնպես որ քեզ լավ երեկո, Արման ջան։ Վայ շնորհակալ եմ շատ։ Ես բախտում եմ բոլորին լավ երեկո, միշտ լավ երեկոներով, լավ տրամադրություններով միշտ քնեն արտանա, որպեսզի լավ տրամադրություններով գնան աշխատանքի, որպեսզի այսպես ազգին ուրախացնեն, լավ տրամադրություններ։ Արմուր ջան, ես եմ, ընկերներ։